Բարև ձեզ, Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի Լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեւմտեան Հայաստանի մեջ սաստիկ տապը չի խանգարեր ծիրանի բերքահաւաքին։ Հայ-ադրբեջանական սահմանին հարաբերական անդորրը պահպանված է։ Ջավախքի փոքր և Մեծ Խանչալիի միջև եղած ճանապարհի ասֆալտապատումը ընթացքի մեջ է։ Թուրքիոյ ԱԱԽ-ն քննարկել է տարածաշրջանային հարցեր, նոր քննադատություններ Հայաստանի Հանրապետության հասցեին։ Ամերիկա Միացյալ Նահանգներու ներկայացուցիչներու բանադը Թուրքիոյ S-400-ի քնելու պատճառով ընդունվեց ապաճամիջոցներ առաջարկող օրինակիցը։ 1993 թվականի այսօրը հայկական զինուած ուժերը ազատագրեցին Աղդամը։ Արեւմտեան Հայաստանի Սեփասյանը հանքի գյուրին, Քաբարի մեջ սկսած է ծիրանի բերքահաւաքը, Տիգրանագերդի մեջ Չերմաստիճանը հասել է 48 աստիճանի, Փասրայեն եկած Դաքոսանքը Տիգրանագերդի մեջ բացասաբար գաստ է կենսական ոլորտին վրա, հետևաբար քրոնի հիվանդները և դարեցները պետք է ավելի զգուշ լան հատկապես տաք եղանակին։ Աշխարհի երկրորդ ամենամեծ գիրջին, Երզնգայի Քեմալիե շրջանին գտնվող քարանլը գիրջին մեջ ըստեղ ձեր են զիպլայն, որը կգրավե ադրենալինի սիրահարներու ուշադրությունը։ Մութ գիրջին մեջ, որը հագեցած է դեղաց և արդասահմանցի զբոսաշրջիկներով, քաղաքացիները նախ կվայելեն զիպլայնը և պրադիքետի վրայով, այնուհետև նավով շրջագայություն կկատարեն։ Հայ-ադրբեջանական սահմանին հուլիսի 22-ի լույս 23-ի գիշերը, ինչպես նաև այս պահին, պահպանվել է հարաբերական անդորր, գահայտնի Հայաստանի պաշտպանության նախարարի մամուլի քարտուղար Շուշան Ստեփանյանը։ Հակառակորդը սահմանի առանցին հատվածներուն հրաձգային զինատեսակներ են խախտել գրագի դադարեցման ռեժիմը 6 անգամ։ Հայկական թիրքերի ուղղությամբ արձակվել է շուրջ 43 գրագոց, նշեց Ստեփանյանը, մանրամասնելով Չինարի Մովսես ներքին գարմիր աղբյուրի ուղղությամբ տեղակայված մարտական թիրքերի ուղղությամբ գրագի դադարեցման ռեժիմը խախտվել է 5 անգամ։ Զանգակատուն ուղությամբ տեղակայված մարտական թիրքերի ուղությամբ 1 անգամ։ Հրաձգային զենքեր էր գրագը ոչ տիրախավորված սա պաշտպանության նախարարության խոսնակը։ Ասֆալտապատման աշխատանքներ կկատարվին Ջավախքի Նինոց Մինթայի մունիցիպալիտետի Մեծ և Փոքր Խանչալի գյուղերու միջև եղած ավտոճանապարհը, շինարարական աշխատանքները կընթանան։ Մեծ Խանչալի են Փոքր Խանչալի գյուղտանող ճանապարհի ասֆալտապատումը 1,295,295 լարիով իրականացնե ՍԲԸ Ջավախ ավտոգզանգերությունը։ Նինոց Մինթայի մունիցիպալիտետը դենթերուն մեջ առաջարկել էր 1,455,714 լարի, սակայն մրցույթի ընթացքին ընկերությունը 160,419 լարիով իջեցուցած է գումարը։ Ջավախ ավտոգզան միակ մասնակիցն էր։ Պայմանագիրը ստորագրվել է 2020 թվականի մայիսի 19-ին, աշխատանքները պետք է ավարտվի պայմանագիրը ստորագրել են 3 ամիս հետո։ Թուրքիո նախագահ Էրդողանի նախագահությամբ կայացած ԱԱԽ-ն իստի ժամանակ օրակարգային շարքման հարցերու թիվին քննարկվել է նաև հայ-ադրբեջանական սահմանային լարվածությունը։ Նիստեն ետ հրաբարակված հայտարարության մեջ քննադատվել է Հայաստանի խաղաղությունը խաթարող և միջազգային իրավունքը հանդեսող ագրեսիան։ Նշված է, որ Հայաստանը պետք է վերջդա հարձակողական գեցվածքին և թուրսկա օկուպացրած ադրբեջանական հողերեն, և թուրք ժողովուրդը դեր կգանգնի ցանկացած որոշման, որը կընդունի եղբայրական Ադրբեջանը իր արդար պայքարին։ Վերջին շրջանի ներազմադենչ հայտարարությունները սովորական դարձել են թուրքական նախագահի շփումներուն, սակայն որ կանալ գործեր Էրդողանը մեղադրել Հայաստանին միևնույն է ճշմարտութենեն չի գրնար փախին։ Հայաստանի Հանրապետությունը գիրականացնե իր սահմաններում պաշտպանությունը և թադելով թուրքական երկու պետություններու նախագահներու չղաքրքիր բահվածքեն, կարելի է ենթադրել, որ հայկական բանակը հստակ իրականացնե իր առջև թրված խնդիրները։ Օրինակիցը ներկայացվել է ներկայացուցիչներու բալադի երկու հանրապետական անդամներու կողմէ։ Օրինակիցը, որը ընդունվեցավ 295-125 կոմցայներով, գենթադրեր, որ S-400-ի մատակարարումը համարվի կարևոր պայմանագիր, որը ըստ Ամերիկա Միացյալ Նահանգներու ներկայիս օրենք կպատճամիջոցներ կպահանջէ։ Օրինակիցին մեջ կոչ եղած Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփին S-400-ներու ստացման պատճառով Թուրքիոյ հանդեպ կիրառել բադիժ, բայկար Ամերիկայի հակառակորդներու թեմ պատճամիջոցներով, որը հայտնի է որպես կացա S-400-ը։ Դոնալդ Թրամփը կարճ ժամանակով ուղևորվեցավ Թուրքիա կացա ճանչնալու մասին, որը հայտնի է որպես Ամերիկայի բայկար պատժամիջոցներու հակառակորդներու թեմ ակտի կատարմամբ։ Օրինակիցը պետք է քննարկվի Սենատի կողմէ և ստորագրվի Թրամփի կողմէ օրինական ուժի մեջ մտնելու համար։ Աղդամ քաղաք Արցախյան պատերազմի սկիզբեն վերածվեցավ ադրբեջանական խոշոր ռազմական հենագետի, թերևս 1991 թվականի փետրվարի 23-ին առանց որևէ դիմադրության ադրբեջանցիները քարավեցին Աղդամի մեջ դեղագայված խորհրդային զինված ուժերու 4-րդ բանակի ռազմաբահեսները։ Արդյունքին ադրբեջանցիներու ցերկա անցան 728 վագոն հրեդանային արգեր, 245 վագոն ռեակտիվ արգեր և 131 վագոն հրազենային զինամթերք։ Համեմատության համար նշենք, որ հայկական ԽՍՀ տարածքին ընդհանուր առմամբ եղած էր ընդամենը 500 վագոն զինամթերք։ Շուշի ազատագրում են ետք Ստեփանագերդի, ինչպես նաև Աղդամին հարևան բնակավայրերու անվտանգությունը ապահովելու նպատակով Արցախի ինքնապաշտպանության ուժերու առջև խնդիր դրվեցավ վերացնել Աղդամի ռազմական հենագետերը։
որտեղ են թշնամին բարբերաբար 152 մմ հերահար հրանոթներով և կրատ կայանքներով գհերետագոծեր հայկական բնակավայրերը։ Ամեն ինչը բացի Աղդամը նաև կոմունիկացիոն կարևոր հանգույց էր։ Այսպիսով ադրբեջանական այդ հենագետի ոչնչացման խնդիրը օրեորը ավելի կհասունանար և հայկական ուժերը կարվաճարի ու մարդագերդի ազատագրում են ետք ծերնամուխ եղան Աղդամի ազատագրումանը։ Աղդամի ազատագրումը համապանակային գործողություն էր, որուն կմասնակցեին Արցախի բոլոր պաշտպանական շրջանները։ 1993 թվականի հուլիսի 4-ին հայկական ուժերը սկսեցան Աղդամի ազատագրման գործողությունը, նույն օրը փորձելով գասեցնել Աղդամի շրջապատումը թշնամին հզոր հարձակում ծերնարգեց Ասկերանի, Մարդագերդուի ու Հաթրութի ուղություններով, սակայն արդյունքին գործընծուց Աղդամի համար բացարի կարևորություն ունեցող Շերլինի շխող բարձունքները։ Շուրջ 20 օր համար մարդեր ծավալվեցան Աղդամը շրջապատող բարձունքներու համար, որոնք հաջորդ ապարանցան հայկական ուժերու վերահսկողության տակ, որ մեյետ Աղդամի մեջ գտնվող ադրբեջանական զորքերու գլխին գաղվեցավ լիակատար շրջափակման մեջ հայտնվելու անմիջական վտանգը, և ադրբեջանցիները լիակատար ճախճախում են խուսափելու համար ստիպված նահանջեցին։ Հուլիսի 23-ին Արցախի պաշտպանության բանակի ստորաբաժանումները մտան քաղաք։ Աղդամի ռազմական գործողության արդյունքին վերածվել է Ստեփանագերդի, Ասկերանի և Շրջակա գյուղերու վրա հերահար հրանոթներն և հրետանային այլ միջոցներն հրետագործություններու վտանգը։ Հակառակորդին հասցված է ռազմական և բարոյահոգեբանական հարված։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք ագունկ անսամբլ Երևան Բաղե մարել ստեղծագործությունը։ Կստանեմ կալը, բացեմ քո դոշերը, տեսնեմ քո խալը, ընձի վարեց թողեց, քո երդու գալը, ջան մարալ աղջիկ։ Ես ալովագյան ողջական դարբերակը ներկայացված Արեւմտեան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական գայքեր չեն։ Մնացեք խաղաղությամբ։